Ողջույն հարգարժանտիկ նաեւ պարոնակ, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Այսօր առավոտյան տեղեկատվություն տարածվեց այն մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը հասել են հերթական պայմանավորվածության, որը վերաբերվում է դելիմիտացիայի եւ դեմարկացիայի աշխատանքների շարունակությանը եւ այդ կանոնակարգի մշակման ավարտին, կանոնակարգ, որը պետք է արդեն սկսի անցնել ներպետական ընթացակարգեր եւ Երևանում եւ Բաքվում։ Այսինքն Հայաստանը եւ Ադրբեջանը շարունակում են հավատարիմ մնալ այն պայմանավորվածություններին, որոնք ձեռք են բերվել ապրիլի 19-ին, ընդ որում բավականին ծանր գործընթաց հաղթահարելուց հետո, այդ թվում նաև ուղիղ պատերազմի վտանգը, պատերազմ, որը հրահրում էր ուղղակիորեն Ռուսաստանը, եւ պատերազմ, որը կանխվեց Հայաստանի եւ Արևմուտքի համագործակցության շնորհիվ, սա հիշեցման կարգով, եւ համագործակցություն, որն էլ դարձրեց ապրիլի 19-ի պայմանավորվածությունն անխուսափելի։ Այո, սա Ադրբեջանի սրտով չէ, մեզ հիմք է տալիս այդպիսի պնդում անելը, այն, որ հենց թանակը չչորացած Ալիևը Թուրքիայի խորհրդարանականների առաջ հանդես եկավ մի տարօրինակ հայտարարությամբ, որ Հայաստանը դեմ է խաղաղության պայմանագրի կնքմանը, եւ պատճառ է բերում, որովհետեւ զինվում է եւ որովհետեւ Մինսկի խմբի հարցում համակարծիք չէ Ադրբեջանին։ Իհարկե սա ապուշություն է, բայց այնուամենայնիվ սա այն փաստն է, որի հետ մենք պետք է աշխատենք եւ գոյակցենք։ Ամեն ինչ անմամբ չէ նաեւ հայկական կողմից, եւ դրա համար մենք առնվազն երկու հիմք ունենք նման մտավախություն ունենալու եւ բարձրաձայնելու համար։ Առաջինը դա շարունակվող ռուսական ներկայությունն է Հայաստանում, եւ երկրորդը Հայաստանում ռուսական կուսակցության, այսպես հավաքականության մեջ, ռուսական կուսակցության անխոչնդոտ գործունեության շարունակականությունն է Հայաստանում։ Նաև այս ամենն է այդ գայթակղությունը ստեղծում Մոսկվայի մոտ ավել պակաս խոսելու։ Մասնավորապես Բաքվում Ռուսաստանի դեսպանը եւս մեկ անգամ քար է նետել եվրոպական դիտորդների ուղղությամբ, այն է, որ նրանք զբաղված են լրտեսական գործունեությամբ ընդդեմ Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Իրանի։ Ինչու են նրանք այս ամենը խոսում եւ ինչ պետք է արվի, որպեսզի մենք հիմքեր չունենանք մտավախությունների հայկական կողմում։ Սա իհարկե շարունակական քայլերն ուղղված ռուսական ներկայության զրոյացմանը։ Աստված մի արած է, երբ պարզ դառնա, որ ռուսները մեկ էլ սկսեն հաշիվ ներկայացնել կամ ներկայացնել հարցն այնպես, կարծեք թե այս պայմանավորվածությունը ձեռք է բերվել իրենց շնորհիվ, Պուտինի Բաքու կատարած այցի շնորհիվ, իբր իրենք են համոզել։ Ալիևը կարող է վաղը վերկենել եւ նման հայտարարություն անել, եւ որպեսի այդ ամենը ուղղակի դիտարկվի որպես աբսուրդ, դրա մասին մենք խոսել ենք արդեն, ուղղակի պետք է կրկնեմ, Հայաստանը պետք է անի 3 բան։ Դա նոյեմբերի 9-ի փաստաթղթի առվոչինչ հայտարարելն է, որովհետև Մոսկվան եւ Բաքուն անշրջելիորեն են խախտել դրա բոլոր հիմնական դրույթները։ Մտավախություն չունենաք, թե դա կարող է ֆորմալ առումով Ադրբեջանին ազատի զինադադարը պահելու պարտականությունից, որովհետև դա փաստաթուղթ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մարտական գործողությունները դադարեցնելու մասին։ Չկա այժմ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, իսկ Հայաստանի վրա որևէ ռազմական ներգործության, որևէ լեգիտիմ հիմք Ադրբեջանը ինչպես չի ունեցել նույնիսկ 44-օրյա պատերազմին, չունի նաև այսօր։ Երկրորդ քայլը դա Արաքս գետի ափից ռուսներին Պրաշյան և Սլավյանկի փչելով տուն ճանապարելն է մեկ ընդմիշտ, միակողմանի տոմսով։ Եվ դրան զուգահեռ
RJD-ի հետ այդ կոնցեսիոն համաձայնագրի խզումը, որովհետև խաղաղության խաչմերուկից երբ խոսակցություններ են գնում, դա նշանակում է կոմունիկացիաների այդ ողջ ենթակառուցվածքի զարգացում, դա հնարավոր չէ անել եւ չի կարելի անել մի կազմակերպված քրեական խմբավորման հետ, որի անունն է RJD։ Այ երբ որ դա էլ կանեք, կասենք, որ մենք հիմքեր չունենք մտավախություններ ունենալու։ Իսկ հիմա թուլանալ պետք չէ։ Իհարկե, այդ պայմանավորվածությունը, որը հիմնված է Ալմաթիի դեկլարացիայի հիմունքների վրա, հիմնված է հենց հայկական դիրքորոշման վերահաստատման վրա, դա ողջունելի է։ Սակայն, ել եմ ասում, սա այսբերգի երևացող մասն է։ Իսկ մինչ այդ, ինչ խոսում ենք, դա չերևացող մասին էր։ Հայաստանն ունի բոլոր լեգիտիմ հիմքերը իր դիրքորոշումն առաջ տանելու համար եւ բոլոր հնարավորությունները այդ դիրքորոշումն առաջ տանելու համար։ Կարվի դա, կապրենք, կտեսնենք։ Պետք է արվի, չի կարող չարվի։ Չի կարող, որովհետեւ իրավունք չկա չանելու եւ արվելու է։ Լավ է լինելու, վարինն ձեզ, կհանդիպենք։